Ձիով քայլ Իրանն ու Թուրքիան կճանաչեն Արցախի անկախությունը։ Իրանի եւ Թուրքիայի համագործակցությունը Կովկասի մասով օգտակար կլինի։ Իսկ իր դաշնակցին ցուցադրաբար ջաջախելու եւ նվաստացնելու Ռուսաստանի քաղաքականությունը հանել է բոլոր հարցերը։ Դրանց մուտքը Ղարաբաղ անհնար էր առանց հայերի պարտության եւ Շուշի Բերձոր գծով ռազմական Ոչ ոք չի մոռացել Քոչարյանը ով է։ Նրան լավ եմ ճանաչում։ Հոկտեմբերի 27-ով եկավ, մարտի 1-ով գնաց։ Ռոբերտ Քոչարյանը օրերս հարցազրույց է տվել եւ նշել, որ մասնակցելու է արտահերթ ընտրություններին եւ կրելու է։ Մարտի 1-ի
պատկերացրեք, թե ինչ կլինի, վրդովված նշեց Քլոյանը։ Իսկ ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի մասնակցությանը արտահերտություններին, ապա Քլոյանը վստահ է, որ նա 0.1 Մինչ այժմ ադրբեջանցիները կատարում են Խոսքը ոչ միայն ռազմագերիների խոշտագման, այլև եկեղեցիների ու գերեզմատների
Պատճառը Եվրոպա մատակարարվող ադրբեջանական գազն ու նավթն են։ Ռուսաստանը ընդունեց ԱՄՆ-ի առաջին պայմանը, ինչ է սպասվում Ղարաբաղում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը ստորագրել է Ռուսաստանի և ԱՄՆ-ի պատերազմով, որը ավելի շատ իմպերիայի հոգևարքի նշան էր։ Ավելին, այդ կուրսը տապալված է և ամերիկյան նոր
Հադրութի շրջանի մի խումբ բնակիչների նամակը ՄԱԿ-ին, ԵՄ-ին, ԵՀԿ-ն, իսկ խմբի համանախագահ երկրներին։ Արցախի Հադրութի շրջանի մի խումբ բնակիչների նամակը ՄԱԿ-ին, ԵՄ-ին, ԵՀԿ-ն, իսկ խմբի համանախագահ երկրներին։ Վաղ ժամանակներից կորցնելով պետականությունը, հայ ժողովուրդը հայտնվեց օտար երկրազավթիչների կործանիչ տիրապետության տակ։ Սակայն երբեք չի լքել ազատության և սեփական պետություն ունենալու ձգտումը, ինչին ի պատասխան զավթիչները հարկադրում էին ցեղասպան գործողություններ։ Առանձնապես դաժան դրսևորումները տեղի ունեցան վերջին երկու դարերում։ Երկարատև այդ պատերազմները և զավթիչների ցեղասպան գործողությունները ամբողջ հայ ազգը և նրա հայրենիքը բաժանեցին տարբեր հատվածների։ Հայերը գաղթելով տարբեր երկրներ, որոշ երկրներում կազմելով գաղութներ, որոշներում լուծվելով այդ երկրների ժողովուրդների հետ, կորցրեցին իրենց ազգային ինքնությունը։ Սակայն ամեն անգամ մղելով ծանր ազգային ազատագրական պայքար, հայ ժողովուրդը փորձել է վերգտնել իր անկախությունը և իրեն աստծուց տրված բնորանում կերտել պետություն։ Ու չնայած վերջապես 1918 թվականին կերտեց իր անկախությունը, չկարողացավ միավորել իր բնորանի հողերը։ Այսպես Արևմտյան Հայաստանը հայտնվեց Թուրքիայի կազմում և ամբողջությամբ հայաթափվեց։ Նախիջևանը և Ղարաբաղը Սովետական Միության ղեկավարները տվեցին Ադրբեջանին, ինչի հետևանքով Նախիջևանը լրիվությամբ հայաթափվեց, իսկ Ղարաբաղն էլ սկսեց ենթարկվել նույն հայաջինջ ցեղասպան քաղաքականությանը։ Այդ քաղաքականությունը պատճառ դարձավ, որ Ղարաբաղի հայ ազգաբնակչությունը ելնի ազատագրական պայքարի, որպեսզի պաշտպանի իր ֆիզիկական գոյությունը, ազգային ինքնությունը և իր դարավոր մշակույթը։ 1988 թվականին սկսված այդ պայքարը սվիններով ընդունվեց խորհրդային կենտրոնական իշխանությունները և խորհրդային Ադրբեջանը, այսպիսով ազգային ազատագրական խիստ դեմոկրատ շարժումը վերածելով զինված հակամարտության։ Ղարաբաղը ենթարկվեց շրջափակման, ուժեղ էր հայ ազգի ազատագրական ոգին և Ադրբեջանի կողմից պարտադրված անհավասար կռվում տանելով հաղթանակ, Ղարաբաղի ժողովուրդը լծվեց ազատագրված հայրենիքում սեփական պետությունը կերտելու խաղաղ գործընթացին։ Պատերազմական գործողությունների ավարտից հետո միջազգային հանրությունը, որի դերը մեծ էր պատերազմական գործողությունները կանգնեցնելու գործում, նաև հանդես եկավ որպես երաշխավոր անժամկետ հրադադարի, որդեգրելով 3 հիմնարար սկզբունքները։ Ինչպես ընթացան դրանից հետո դեպքերը ԼՂՀ-ում, հայտնի է աշխարհին։ Անմարդկային շրջապակման մեջ հայտնված Արցախի ժողովուրդը և Հայաստանի Հանրապետությունը փորձեցին վերականգնել պատերազմից խիստ տուժած երկիրը և տնտեսությունը, ինչը այդպես էլ չհաջողվեց, քանի որ ունեցած աղքատիկ բյուջեն պետք գնար նաև ռազմական ծախսերի վրա։ Եվ ահա, եթե 2020 թվականին նոր մեր տնտեսության մեջ մի փոքր առաջընթաց էր սկսվում նկատվել, քաղաքներում և գյուղերում բնակիչները սկսել էին նոր բնակարաններ կառուցել, այգիներ տնկել և ընդհանրապես գյուղատնտեսությունը զարգացնել, հաղթելով ուժիչ կիրառման հիմնական սկզբունքը, արհամարելով Մինսկի խմբի համանախագահներ Ռուսաստանի, ԱՄՆ-ի և Ֆրանսիայի կոչերը հասնելու խաղաղ լուծման, Ադրբեջանը իր թիկունքում ունենալով Թուրքիայի և տարբեր երկրների ծայրահեղական ջիհադիստների աջակցությունը, նոր պատերազմ սկսեց ԼՂ-ի դեմ։ Պատերազմ, որը ավելի շատ ցեղասպանություն էր և միջազգային բանդիտիզմ, քան պատերազմ։ Պատերազմի արդյունքում Հադրութի շրջանի բնիկ ազգաբնակչությունը, դիմակայելով հանդերձ այդ ցեղասպան պատերազմին, չկարողացավ պաշտպանել հակարակորդի գերակշիռ ուժերից և լքեց իր հայրենիքը, զրկվեց իր սեփականությունից։ Մենք դիմում ենք ՄԱԿ-ին, Եվրամիությանը, ԵՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահներին, ԱՄՆ-ին, Ռուսաստանին, Ֆրանսիային, խնդրելով և պահանջելով վերականգնել հակամարտության բանակցային գործընթացը, վերականգնել մեր հայրենիքը, տեր կանգնել իրենց խոստումներին։ Այն է հակամարտության ռազմական լուծման բացառում։ Մինսկի խմբի համանախագահ երկրները, որպես խաղաղության երաշխավոր, ըստ մեզ իրենց պարտականությունը չեն կատարել։ Ավելին, մեզ համար զարմանալի է, թե ինչպես եղավ, որ 3 գերտերությունների պահանջը անտեսվեց Ադրբեջանի նման մի մարգինալ կառավարության կողմից։ Ավելորդ չենք համարում ասել, որ հայկական կողմը 2 անգամ իր համար նպաստավոր պայմաններում
անցնելով միջազգային համրության կոչերին կանգնեցրել է պատերազմը։ Որպեսզի տարածաշրջանը վերադառնա նորմալ կյանքի, միջազգային համրությունից եւ Մինսկի խմբի համանախագահներից պահանջվում է վերականգնել 1994 թվականի հրդեհարով հաստատված դիրքերը, խաղաղապահ ուժերի հսկողության տակ վերադարձնել վերջին պատերազմների տեղահանվածներին, անպայման հաշվի առնել, որ հատկապես Հադրութի շրջանը վերաբնակեցվում են միջազգային ահաբեկիչներով։ Ըստ ամենայնի, հաշվի առնելով, որ հարյուրավոր տարիներով Թուրքիան 21-րդ դարում չի փոխել իր ցեղասպանությունը, միջազգային համրություն ապագայի համար պետք է մտածի նաև Ղարաբաղի ժողովրդին ինքնապաշտպանվելու համար տրամադրի ժամանակակից զենք։ Իրավիճակը, որում հայտնվել ենք, ոչ թե այն պատճառով է, որ Ղարաբաղցին ընդունակ չէ ինքը իր ճակատագիրը տնօրինել և պատերազմել իր համար, այլ մեծապես պայմանավորված է պատերազմի անսպասելիությամբ, ներգրավված ուժերի բնույթով և նախորդ պատերազմներից քայքայված տնտեսության պատճառով։ Օգնել մեզ տեր կանգնելու մեր սեփականությանը և հաշվի առնելով միջազգային հանրության կողմից խոստացված սեփականության իրավունքի անկախտելիությունը և անժամկետությունը, պետք է հստակ հայտարարի դիրքորոշում այն մասին, որ եթե միջազգային հանրությունը չընդունի մեր այս խնդրանքը, կիրառելով անջատում հանուն փրկության սկզբունքը։ Վերջին 30 տարում մեր ազատասիրության և մարդկային հասարակ իրավունքներ ունենալու ցանկության համար ռուս-թուրքական ալյանսի կողմից մեզ պարտադրվել է 3 դաժան պատերազմ իր բոլոր երկպատերազմական հետևանքներով։ Այս ամենը մեզ հիմք է տալիս համոզված լինելու, որ մենք և մեր զավակները ռուս-թուրքական բռնակալության ազդեցության ոլորտում չեն կարող կառուցել ապագա, և հույս ունենալով, որ Արցախի Հանրապետությունը կարող է ապահովել մեր քաղաքակիրթ զարգացումը մեր իսկ հայրենիքում, ստիպված ենք դիմել աշխարհի և Եվրոպայի պետություններին մեզ քաղաքական ապաստան տրամադրելու խնդրանքով։ Հուսով ենք, որ մեր այս ծայրահեղ ճիչ խնդրանքը չի մերժվի և մեզ հնարավորություն կտրվի պահպանել մեր ազգային ինքնությունը, ինչը անհնար է տարածաշրջանի գերտերությունների առնվազն 200 տարի տևող արտագաղթի նպաստման ագրեսիվ ասիմիլյացիոն քաղաքականության պատճառով։ Հայկական բանակի օրվա արդիվ Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրտինը այցելել է պաշտպանության նախարարություն։ Դրանից մի քանի օր առաջ պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը այցելել էր Գյումրիում հայ-ռուսական համատեղ ՀՈՊ-ի բազը և ընդգծել հակաօդային պաշտպանության ոլորտում հայ-ռուսական փոխգործակցության ամրապնդման անհրաժեշտությունը։ Նախարարը հայկական երկնքի համատեղ պաշտպանությունը համարել է համագործակցության լավագույն օրինակներից մեկը։ Ինչպես է համատեղ ՀՈՊ-ը պահպանել հայկական երկինքը։ Արցախյան պատերազմից առաջ նախագահ Արայք Հարությունյանը հայտարարել էր, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ երկինքը պաշտպանված չէր, բայց հիմա 2020 թվականի ամռանը ամեն ինչ կարգին է։ Բայց Արցախյան պատերազմը ցույց տվեց, որ հայ-ռուսական համատեղ ՀՈՊ-ը աշխատում է այնպես, ինչպես ռուսներն են ուզում, այլ ոչ թե հայերը։ Դրա հետևանքով Արցախի երկինքը բաց էր անօթաչու սարքերի և ինքնաթիռների համար, որոնք ամենամեծ հարվածն են հասցրել ու կանխորոշել ռազմական գործողությունների ելքը։ Համագործակցությունը կշարունակվի նույն ոգով։ Անգամ Ռոբերտ Քոչարյանն է ասում, որ Հայաստանի գործող իշխանությունները Հայաստանը Ռուսաստանի դաշնակցից վերածել են պրոտեկտորատի։ Հիմնականում դա տեղի է ունեցել Ռուսաստանին անվտանգության գործառույթների ու հայկական բանակի նկատմամբ վերահսկողության աստիճանաբար փոխանցման հետևանքով։ Գեներալ Մուրադովը անվտանգության ապահովման գործում ավելի մեծ դեր ունի, քան զուգ գլխավոր հրամանատարը, ասել է Քոչարյանը։ Հայաստանը այլընտրանք ունի, ինչպես նշել է Իսրայելում Հայաստանի դեսպան Արմեն Սմբատյանը, 2015 թվականին Իսրայելը առաջարկել է սպառազինություն մատակարարել, բայց Հայաստանը հրաժարվել է։ 2018 թվականի ժամանակ ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը ուղիղ տեքստով առաջարկել է ամերիկյան սպառազինություն գնել ռուսականի փոխարեն, որը շատ ավելի որակյալ է, բայց Հայաստանը նորից մերժեց, գերադասելով ռուսական կործանիչները, որոնց իմաստը այդպես էլ ոչ ոք չհասկացավ։ Օրերս Դավիթ Շահնազարյանը հայտարարեց, որ նոյեմբերի 3-ին և 11-ին
Փաշինյանը մերժել է եվրոպական երկրներից մեկի առաջարկը դրոնների դեմ պայքարի համակարգեր մատակարարելու վերաբերյալ։ Ենթադրվում է, որ Ֆրանսիան էր առաջարկողը։ Ֆրանսիան միջուկային տեխնոլոգիաների համաշխարհային առաջատարն է, մինչդեռ Երևան ժամանած Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության պետքարտուղարի հետ Նիկոլ Փաշինյանը խոսում էր փողի ու տարածաշրջանային հաղորդակցությունների վերականգնման մասին։ Չնայած Հայաստանի խորհրդարանում արդեն բացահայտ հարցեր են հնչեցնում միջուկային տեխնոլոգիաների զարգացման վերաբերյալ, որոնք կարող են Հայաստանի անվտանգության իրաշխիքը դառնալ։ Ռուսաստանը, որը Թուրքիայի հետ դաշինքով հակաարևմտյան կուրս է վարում, աստիճանաբար զինաթափում է Հայաստանի անվտանգության համակարգը։ Հիմա Արցախի պաշտպանության բանակի վերացման ակտիվ աշխատանք է տարվում, որը կհանգեցնի Արցախի խաղաղ հանձնմանը Ադրբեջանին ռուս խաղաղապահների ծափահարությունների ներքո։ Երեկ պաշտպանության նախարարություն էր այցելել նաև Նիկոլ Փաշինյանը, հայտարարելով հայկական բանակի վերածննդի անհրաժեշտության մասին։ Բայց եթե պաշտպանության նախարարը հայ-ռուսական հոբ աշխատանքը համարում է համագործակցության լավ օրինակ, որ ուղղությամբ է զարգանալու բանակը, Երևանը պատրաստ է ինքնուրույն որոշել իր անվտանգության համակարգը, թե Երևանը մտադիր է դառնալ ռուս-թուրքական դաշինքի գործիք և փորձադաշտ, որը հիմա ամեն ինչ անում է, որ Հայաստանը մեկուսացնի արևմտյան զենքից, էներգետիկայից ու լոգիստիկայից։ Ինչ օրակարգով են համանախագահները ժամանելու Արցախ։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ ծրագրված է Մինսկի խմբի համանախագահների այցը Արցախ, սակայն հստակ չէ ժամկետը, և այժմ կատարվում է աշխատանք կողմերի հետ։ Մինսկի խմբի համանախագահների այցը Արցախ անկասկած ողջունելի հանգամանք է, թեև ամենևին ոչ մոգական։ Այսինքն դա ամենևին չի նշանակելու Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի վերակենդանացում կամ ապաստարեցում։ Շատ էական է, թե այցը ինչ տրամաբանությամբ և ինչ օրակարգով է տեղի ունենալու։ Կարևոր են լինելու անգամ դետալները, թե ինչ երթուղիով են համանախագահները այցելելու Արցախ, այսինքն Հայաստանից, թե Բաքուն պահանջելու է, որպեսզի նրանք այցելեն ու վերադառնան Ադրբեջանի տարածքով։ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի վերականգնումը Հայաստանի համար ունի էական նշանակություն, քանի որ այդ ձևաչափն է այլընտրանքը ռուս-թուրքական դոմինանտության, որը իրականում թուրքական դոմինանտություն է Ռուսաստանի ձայնակցության։ Որքան էլ Մոսկվան ձայնակցում է դժկամ և ստիպված, միևնույն է ձայնակցում է, և դրանից մշտապես մեղմ ասած ցավում է Հայաստանի գլուխը։ Այդ իմաստով Մինսկի խմբի համանախագահությունը մեծ հաշվով հայկական անվտանգության ձևաչափ է, թեկուզ ոչ ամբողջական, ոչ բացարձակ, սակայն հայկական անվտանգության ձևաչափ։ Մյուս կողմից, սակայն, այստեղ թերևս հարկ է շոշափել մի կարևոր հարց. Հայաստանը և Արցախը որքան ներդաշնակ են Մինսկի խմբի համանախագահության աշխուժացման առնչվող հարցերում, և հայկական քաղաքականությունը այդ առումով որքանով է անկախ Ռուսաստանից։ Ռուսաստանը իհարկե հազիվ թե հրաժարվի Մինսկի խմբի համանախագահությունից, քանի որ այդ ձևաչափում լինելը Մոսկվային որոշակի առավելություն է տալիս Թուրքիայի նկատմամբ։ Մյուս կողմից, սակայն, եթե Թուրքիան արդյունավետ աշխատի ԱՄՆ ու Ֆրանսիայի հետ, իսկ Էրդողանը ներկայումս ջանքերը կենտրոնացրել է հենց այդ ուղղությամբ, Մինսկի խումբը Ռուսաստանի համար կարող է դառնալ անհարմար, ինչը կարող է բերել Հայաստանի վրա ճնշումների, այսինքն Հայաստանի կամ Արցախի միջոցով Մինսկի խմբի գործունեությունը մերժելու կամ տորպեդահարելու մտայնության։ Առավել ևս, որ դեկտեմբերին կարծես թե եղավ այդ օրինակ մի դրվակ, երբ Արցախի նախագահը հրաժարվեց Երևանում հանդիպել ռեգիոն ժամանած ամերիկացի և ֆրանսիացի համանախագահներին պատճառաբանությամբ, թե չկար ռուսաստանցի համանախագահ, թերևս կասկած չկա, որ Արայիկ Հարությունյանը այդ որոշումը կայացրել է որևէ քաղաքական ճնշման ներքո, քանի որ նա այդուհանդերձ եկել էր Երևան այդ հանդիպման համար և հրաժարվել է արդեն Երևանում, թեև մինչ այդ հայտնի էր, որ ռուսաստանցի համանախագահը չի եկել ռեգիոն։ Այդպիսով Մինսկի խմբի համանախագահների Արցախ այցը ինքնին լինելով ողջունելի շատ կարևոր է, որպեսզի ավելի համարժեք և համահունչ լինի հայկական շահերին, առավել ևս այն դեպքում, երբ պատերազմի հետևանքով, այսպես ասած, բավարարվել են թուրք-ադրբեջանական անգամ ռուսական որոշակի շահերը, և հայկականն է, որ մնացել է քաղաքական դիվանագիտական գործընթացի հույսին։
Ռուսաստանը զգուշանում է Արցախի միջազգային ճանաչումից։ Երակողմ հայտարարությունը շրջելի է։ Ռուսական եւ թուրքական քարոշությունը փորձում են համոզել Հայաստանին, որ նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը անշրջելի է, իսկ դրա այլընտրանքը ինքնասպանությունն է։ Ընդ որում, Ռուսաստանը չի կարող հայտարարել ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափից դուրս գալու մասին, զգուշանալով Արցախի միջազգային ճանաչումից։ Հայաստանին պարտադրված երակողմ ոչ լեգիտիմ հայտարարությունը շրջելի է, եւ Մինսկի խումբը սխալների շտկման մանդատ ունի։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը տեսակապով ելույթ ունենալով Դավոսյան շաբաթվա շրջանակում խոսել է նոյեմբերի դեկտեմբերին ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների այցի ժամանակ կողմերը հաստատել են, որ պատրաստ են շարունակել այդ հարցերի քննարկումները ԵՀԿ ՄԽ ձևաչափով։ Ռուսաստանը պատրաստ է շարունակել աշխատանքը Մինսկի խմբի համանախագահությունում եւ քննարկել Զարիֆի հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը նշել է, որ շատ հարցեր մնում են չլուծված, այդ թվում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, եւ Հայաստանը պատրաստ է շարունակել բանակցությունները ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Հունվարի 27-ին տեղի է ունեցել նաեւ Հայաստանի եւ Ռուսաստանի